Միշտ կենսուրախ ու դրական Մանե Գրիգորյանը Արթուր Գրիգորյանի մահից հետո շատ է փոխվել։ Նկատելի է նրա ակնհայտորեն նիհարելը, եւ վերջին շրջանում նրա սոցիալական ակտիվությունը պայմանավորված է միայն հայրիկի հետ ու նրա մասին հրապարակումներով։ Երեկ Մանեն նոր լուսանկար է հրապարակել, դրա կողքին բազմակետեր դնելով։ Ներկայացնում ենք հրապարակումը եւ մի քանի այլ լուսանկար։